ժպիտին զորությունը։ Գիտես, ինչն է այն բանը, որ ձրի է, բայց շատ թանկագին է, կամ այն բանը, որ մեկ վարկյանի մեջ կուտաս ուրիշին, բայց կրնա հավիտյան մնալ մարդուն հիշողության մեջ, և կրնա նույնիսկ անոր կյանքը փոխել։ Ատիկա խաղաղություն արթող ժպիտըտ է, տուր զայն առատորեն շուրջիններուտ, որովհետև ատոր պակասեն է, որ այսօր աշխարհ կտառապի։